Ընդհանուր առմամբ կապիտալ ծախսերը մշակույթի ոլորտում կազմել են 1 միլիարդ 320 միլիոն 354 հազար դրամ, և այստեղ աշխատանքների թերակատարման պատճառներից ես կխոսեմ, հիմնական, որտեղ ենք ունեցել խնդիրներ։ Մեր հիմնական խնդիրները մի քանի ուղղություններով են, մասնապես գիտեք, շատ սպեցիֆիկ աշխատանքներ հետ կապ ունենք, գործ ունենք, երբ որ խոսում ենք հուշարձան շենքերի վերականգնման, ամրակայման նախագծերի հետ կապված, նախ շատ սահմանափակ է շրջանակը, ովքեր կարող են դիմել և մասնակցել նման մրցույթներին։ Երկրորդ, մենք ունենք բազմաթիվ ուրեմն հուշարձաններ, որոնք շատ կարևոր են, բայց գտնվում են շատ դժվարամատչելի վայրերում, մենք եղել են հուշարձաններ, որոնց համար 4-5 անգամ մրցույթ ենք հայտարարում և մասնակցության գործընթացի խնդիր ենք ունենում։ Թանգարանների մասով մեր հիմնական խնդիրը նախորդ տարի գրանցվել է ցեղասպանության թանգարանում նախատեսված աշխատանքների մեկնարկի ուշացման հետ, որը կապված է եղել նախագծի թերությունների հետ։ Սա ուզում եմ մատնանշել, մենք երկու տիպի իրավիճակ ունենք, նախագծերի մի մասը իրականացնում է կամ նախարարության պատվիրակությամբ կամ քաղաքաշինության կոմիտեի, նախագծերի մի փուլ կա, մի կտոր կա, որը պոակները իրենք են պատվիրում, և այդ պոակների պատվիրած նախագծերի հետ կապված լուրջ թերություններ կան համալիր փորձաքննության փուլում, այդ նախագծի դրական եզրակացության գործընթացը բավական ձգվել է համալիր փորձաքննության, հիմա մենք վերջապես հասել ենք մրցույթի փուլ, մոտ օրերս կհայտարարվի, բայց այստեղ մեր հիմնական ուրեմն թերակատարումը կապված է եղել ցեղասպանության թանգարանում աշխատանքները սկսելու բարդության հետ։ Թումանյանի թանգարանի հետ կապված այդտեղ տեղափոխման աշխատանքները թանգարանի բավական երկար են տևել, որոշակի աշխատանքների հետ կապված ձգձգումներ էլ եղել է այդտեղ։ Ընդհանուր առմամբ միշտ կարելի է Տիկին Գալստյան այսպես ամեն առանձին կտորով մանրամասն իրավիճակը նայել, բայց հիմնական խնդիրները դրանք կամ օբյեկտիվ այդ մրցույթների մի քանի անգամ հայտարարելու և կանալու հետևանքով ժամանակային ձգձգումներն են, կամ նախագծերի փորձաքննության գործընթաց